Էստի համեցեք, էստի համեցեք, ու իմ ասացին մտիկ արեք, ով կհասնի այն խաղողին կարժանանա իր ընտրյալին։ Քելե հովանես, քելե, քելե մաստակցիր, թունալ տղաս։ What is he doing? Նրանք ինչ են անում։ This is Hasnadon. Սա Հասնատոն է։ Եթե ճիշտ հասկացա, այն տղան, ով կհաստի խաղողին, կարող է այսօր հարսնացու ընտրել։ Ես խաղող սիրում եմ։ Նա ամեն ինչ անում է, որ սիրտը չահի։ Իդեպ ամուսնացած չէ։ Եթե քեզ ընտրի, չհակառակվես։ Ha ha ha.